Ներընտանեկան կոնֆլիկտ հայկական կարմիր խաչի ընկերությունում վերջին շաբաթվա ընթացքում ազգականներն աթորակրիվ են սկսել երկու խմբի են բաժանվել ու պայքարում են ղեկավար կազմի պաշտոնների համար։ Հայկական կարմիր խաչի ընկերությունում տարաձայնություններ են սկսվել խորհրդի նախագահ Մխիթար Մնացականյանի և նախկին տնորեն Աննա Եղիազարյանի միջև։ Մնացականյանը Եղիազարյանին ազատել է տնորենի պաշտոնից, վերջինս էլ համագումար է հրավիրել և ընտրվել հայկական կարմիր խաչի ընկերության խորհրդի նոր նախագահ։ Կողմերը միմյանց մեղադրում են թերանալու և ընկերության բարի համբավն արատավորելու համար։ Նրանցից յուրաքանչյուրն իրեն է համարում ընկերության նախագահ։ Այս տարաձայնություններն ուշագրավ մանրամասներ բացահայտեցին։ Պարզվում է հայկական կարմիր խաչի ընկերությունը լի է թե Մխիթար Մնացականյանի, թե Աննա Եղիազարյանի բարեկամներով։ Բարեգործական կազմակերպությունում նրանք զբաղեցնում են վճարովի պաշտոններ։ Թե ինչ կապ ունեմ ես որպես Մխիթար Մնացականյանի թոր Աննա Եղիազարյանի նախկին գլխավոր քարտուղարի հետ, նշեմ, որ ինքը իմ հորեղբոր կիննա։ Այս տեղեկությունը բացահայտողը Դավիթ Ներսիսյանն է, նախորդի նախագահ Մխիթար Մնացականյանի թոռն է, զբաղեցնում է ընկերության գլխավոր քարտուղարի տեղակալի պաշտոնը։ Դավիթ Ներսիսյանի խոսքերից պարզ է դառնում, որ Աննա Եղիազարյանն ու Մխիթար Մնացականյանը նույնպես ազգակցական կապեր ունեն։ Եղիազարյանի ամուսինն ու Մնացականյանի դստեր ամուսինը եղբայրներ են։ Հայկական կարմիր խաչի ընկերության աշխատողների միջև բարեկամական կապերն այսքանով չեն ավարտվում։ Վերջին լարվածության ֆոնին Մնացականյանի ազգակ ականների ցանկը հրապարակել են Աննա Եղիազարյանի թիմակիցները եւ հակառակը։ Մխիթար Մնացականյանի քրոջ որդին Սանասար Հակոբյանը նախագահության անդամ է, տղան Ալեքսանդր Մնացականյանը ընկերության վերականգնողական կենտրոնի Գրացիա ՍՊ-ի տնորենը։ Թորը Դավիթ Ներսիսյանը նշանակվել է ընկերության գլխավոր քարտուղարի տեղակալ։ Ընկերության Գեղարքունիքի մարզային մասնաճյուղի նախագահ Մակիչ Մնացականյանը Մխիթար Մնացականյանի եղբայրն է, իսկ տնորենը եղբոր կինը։ Չնայած ազգուտակով հայկական կարմիր խաչի ընկերությունում աշխատելու հանգամանքին Դավիթ Ներսիսյանը այստեղ ընտրարույց ոչինչ չի տեսնում։ Factor TV-ի շահերի բախման եւ ենթադրյալ կոռուպցիոն ռիսկերի վերաբերյալ հարցինի պատասխան նա տարակուսում է. Եթե խնամական կամ բարեկամական կապ կա, դրա թափանցիկությունը դրանից նվազում է։ Այս գերդաստանում բարեգործական կազմակերպությունում աշխատելը պարզվում է սերնդե սերունդե փոխանցվում։ Սովորաբար իրավաբանների ընտանիքներում լինում են, ասենք, հայրը իրավաբաննա որդին է, բժիշկների ընտանիքում նույն ձև եւ տես նմանատիպ բազմաթիվ մասնագիտությունների, նույնն է լրագրողների մասով կարող եմ ասել։ Ինչ վերաբերվում է մեր բարեկամական կապերի հետ կապված, կարմիր խաչական լինելը այդպեսի նաեւ ծնվում է։ Մխիթար Մնացականյանին զուգահեռ հայկական կարմիր խաչի ընկերության խորհրդի նորընտիր նախագահ հանդես եկող Աննա Եղիազարյանը եւս իր ընտանիքի անդամներին ու մտերիմներին բարեգործական կազմակերպությունում աշխատանքի է տեղավորել։ Աննա Եղիազարյանի որդու Ֆելիքս Ներսիսյանի կինը Հասմիկ Զախարյանը 2023 թվականի հուլիսից հայկական կարմիր խաչի ընկերությունում աշխատում է որպես ծրագրերի համակարգող։ Աննա Եղիազարյանի հետ զրուցել չհաջողվեց։ Հայկական կարմիր խաչի ընկերության մամուլի պատասխանատուն Ունե Գրիգորյանը, որը Եղիազարյանի ճամբար է անցել, Factor TV-ի հետ զրույցում հարսին աշխատանքի վերցնելու Եղիազարյանի քայլն այսպես մեկնաբանեց. Ինքը համակարգող է, բայց ոչ ծրագրերի, այլ մի տնային խնամքի բաղադրիչի։ Տնային խնամքի բաղադրիչի եւ կես դրույքով աշխատում կազմակերպությունը ճամբարչական։ Նա թերանա, հա, աշխատանքի մեջ։ Օրինակ ինչպես եք պատկերացնում Տիկին Եղիազարյանը, ինչպես պետք է նրան նկատողություն ունենի, կամ արդյոք ընտանեկան կապերը հարսի եւ սկեսրոջ այստեղ ազդեցություն չեն ունենա։ Քանի որ նա ընդամենը մի քանի ամսվա աշխատող էր, չեմ կարող ասել ինչպես, այդ հարցը արդեն իրեն ասոլիսին կտակ։ Հակառակ կողմը նշում է, որ հայկական կարմիր խաչի ընկերությունում հարսից զատ աշխատում են Աննա Եղիազարյանի սանիկը, քրոջ որդին, ընկերուհու որդին, ընկերուհին, սանիկի հորեղբոր որդին, սանիկի ծառայակից ընկերը, դստեր ընկերուհիները։ Նունե Գրիգորյանը չի հերքում, որ փոխկապակցված անձինք աշխատում են ընկերությունում, բայց նշում է՝ մի քանի հոգի են։ Չի արգելվում այդ ավելի 3-4 կարգի աշխատողներ, որոնք 30%-ով կամ ինչ-որ մասով աշխատում են կազմակերպություն ծառայությունների մատուցման պայմանագրով։ Հիմնականում դա վերաբերում է այդ շահերի բախումը ղեկավար մարմիններին, այսինքն նախագահ, գործադիր տնորեն, սանիկը դա հարազատ տանիքի անդամ չի։
ծանիկը մի քիչ այլ է, ուղղակի ծանոթ։ ՀՀՀ-ի մեջ է տեղավորվում։ Մտա ու քիչ համարելու խնդիրը այն է, որ այդ մարդիկ չեն որոշումներ կայացնող չեն, պարզապես աշխատանք իրականացնողներ են։ Ուշագրավ է Մխիթար Մնացականյանի եւ Աննա Եղիազարյանի թիմակիցները խնդրահարույց չեն համարում այն, որ յուրաքանչյուր կողմից խնամի ծանոթ բարեկամներ են աշխատում ընկերությունում։ Այս պատմության մեջ սա հակամարտող կողմերի միակ ընդհանրությունն է, սակայն միաժամանակ քննադատում են միմյանց բարեկամներին աշխատանքի ընդունելու համար։ Ընտանեկան դրամաները, սակայն հայկական կարմիր խաչի ընկերությունում այսքանով չեն ավարտվում։ Պարզվում է, ընտանիքի հարցներից Արևիկ Սիմոնյանն էլ իր նորաձևության կենտրոնն է բացել ընկերության գրասենյակում, թե ինչ հիմունքներով արդյոք վարձակալությամբ Արևիկ Սիմոնյանից ճշտել չհաջողվեց։ Նորաձևության կենտրոնի դուրը փակ էր, կապ հաստատեցինք Սիմոնյանի հետ, խոստացավ հարցերին պատասխանել մեկ ժամ անց, որից հետո սակայն նրա հետ կապ հաստատել չհաջողվեց։